Ողջույն, սա ինքնորոշում նախագիծն է, որը նվիրված է այսօրվա պահանջված մասնագիտություններին, եւ այսօր մեր ուշադրության կենտրոնում է գրողի մասնագիտությունը։ Այսօր մենք կփորձենք պարզել այս մասնագիտության այս ոլորտի նրբությունները եւ յուրահատկությունները։ Եվ մեր հյուրերն են Կարեն Անտաշյան, Հասմիկը Հակոբյան, Եվ Սարգիս Հովսեփյան։ Գրողի մասնագիտություն։ Արդյոք մենք կարող ենք այսպես ասել, արդյոք այս ձևակերպումը ճիշտ է եւ ինչ է անում գրողը, ինչ չի կարող ուրիշ ոչ ոք։ Իհարկե, դա մեծ հարց է, արդյոք անգամ մեզ համար, որ արդեն տասնամյակներ ես ոլորտում ենք, արդյոք գրողը դա մասնագիտություն է, թե դատավճիր կամ ախտորոշում կամ ուղղակի սոցիալական կարգավիճակ, հասարակական անեծք կամ հոբի, որտեղ ըստ էության կոմերցիոն կոմպոնենտը, եթե բացակայում է մի տեղ, իսկ ցավոք սրտի Հայաստանում գրական ոլորտի ոչ բոլոր մասնագիտներն են կարողանում բավարար, այսպես ասած, դրամարկել իրենց հմտությունները, այնքան որ ապրուստ կարողանան վաստակել, այդ առումով գրողի գործը մի տեսակ դառնում է ոչ այնքան մասնագիտական, որքան ուղղակի կոչում կամ մի ճանապարհ գիտակցված ընտրությամբ, որից մարդը ուղղակի այլևս ունակ չէ հրաժարվել, ինչ կասեն իմ ընկերները։ Ես իհարկե կհամաձայնեմ ելնելով նրանից, որ ամեն դեպքում, եթե մասնագիտություն ենք ասում, նկատի ունենք պրոֆեսիոնալիզմ նաև, չէ՞, պրոֆեսիոնալ զբաղմունք, որպես այդպիսին չի գրողը Հայաստանում, որովհետև այդ նաև ուղիղ կապված է շուկայի հետ, տպաքանակի հետ, սենց լիքը հարցերի հետ, որոնք որ Հայաստանում ուղղակի շատ խեղճ վիճակում են, եւ ըստ այդմ ինքը գրականություն չի կարա որևէ կերպ պահի գրողին։ Շուկայից է գալիս իհարկե, չնայած երկրներ կան, որ բավականաչափ փոքրաթիվ բնակչություն են, բայց բավականաչափ մեծ գրքի շուկա ունեն, օրինակ Իսլանդիայի օրինակը տենց հայտնի անդադ բերում են, ասում են փոքրաթիվ երկիրա, բայց տասնյակ հազարներով տպաքանակներ են սպառում, 150,000-ը բնակչությունը, թե ինչ մոտավորապես շատ փոքր երկիրա, բայց հսկայական տպաքանակներ այնտեղ կարա լինի պրոֆեսիա գրողի։ Բայց մեր մոտ չնայած 3 միլիոնի մոտակայքում ենք, բայց չգիտեմ, տպաքանակները 500-ից չի անցնում, ուստի գրականությունը երևի թե ընդամենը այդ մարդու առանձին վերստրած անհատի դրսևորվելու իրասեփական, արվեստային, փիլիսոփայական, աշխարհայացքային հարցերը, խնդիրները ինչ-որ կերպ լուծելու միջոց է։ Հաճախ թվում է, որ մասնագիտություն չի նաև գրականությունը, եւ ցանկացած մարդ կարող է գրող դառնալ։ Եվ այո, մեզ տասնյակ օրական, ամսական, այսպես տասնյակ ստեղծագործություններ են ուղարկում անհատները, որոնց թվում է, որ իրենք գրող են, բայց այնուհանդերձ կուզեի ասել, որ այս շփոթմունքի պատճառով մարդկանց թվում է, եթե ինչ-որ ներշնչանք է եկել եւ իրենք ստեղծագործում են, բայց նախընթաց մշակույթը իմանալու, ճանաչելու եւ դրա միջոցով իրենց ասելիքը, ստեղծագործությունը նորովի ներկայացնելու այս հմտությունը չունեն, կարող են իրենք էլ ստեղծագործել եւ հաճախ այսպիսի խնդիրների ենք հանդիպում, եւ իրականում փորձ ցույց է տալիս, որ պատահականորեն գրականություն եկած եւ ոչ մասնագիտություն դարձրած գրողների մեծ մասը շատ արագ հետագայում հեռանում է նաեւ, երբ իրենց վրա չեն աշխատում։ Այո, այս գործի այս փեշակի բացական կողմերը ասենք, բայց մի քիչ դրական կողմերը ասենք, որ ի վերջո այն մեր երիտասարդները, ովքեր նախատեսում են գրական փորձեր են անում, ուզում են մտնել այս ոլորտ, տենց միանգամից չհուսահատվեն, թեպետ իսկական այդ գրական գործով տոգորված, դրան նվիրվելու պատրաստ մարդիկ դժվար թե հուսահատվեն իհարկե, որտեվ ըստ էության շատ շուտ դու հասկանում ես, որ սա ավելին է, քան մասնագիտությունը, քան կոչումը, ավելի շատ կյանքի գործ է,
այսինքն էքզիստենցիալ իմաստով, որտեվ դու աշխատում ես տեքստի հետ, իսկ տեքստը մարդկության ստեղծած ամենաերկարակած երկարակյաց սուբստանցիան է։ Կարող եմ մի քիչ բարձրագորջ բաներ ասեմ հիմա, բայց մեր ողջ փորձառությունը կյանքի ի վերջո հանգում է տեքստի, լեզվի, այդ կերպով է պահվում, փոխանցվում, շրջանառվում, իսկ գրողը ըստ էության այդ սուբստանցիայի տեքստի հետ աշխատող ամենամեծ մոգն է, կախարդն է կամ մանիպուլյատորն է, այսինքն տիրապետելով լեզվի ողջ այդ կարողություններին արտահայտչականության, դու կարողանում ես աշխատել մարդկանց գիտակցության հետ և մի տեսակ դառնալ նաև ընթացիկ և ակնկալվող, կանխազգացվող ժամանակի բամբերը։ Կարծում եմ ցանկացած մեկ, ով գրական փորձեր է անում, հատկապես նրանք, ովքեր մի փոքր հաջողել են ինչ-որ բաներում, Հրանտ Մաթևոսյանի ասած բառերով հաջողացել են մի թեթև տեսնել գրականության աստծո երեսը, նրանք ունեն այդ սեփական անձի հույժ կարևորության այդ վերամբարձ զգացումը, որտեղ կանխազգում է այդ իրականության գալիքը և շատ հաճախ մեր տեքստերը դառնում են այդ գոյացող իրականության կանխորոշիչները։ Դրա համար սենց մի տեսակ նաև միստիկ շղարշ կա այս գործի մեջ, որը չի կարելի բացառել, և կոմերցիոն ոչ հետաքրքրությունը այս մոգական շերտի հակադրության մեջ է, և մեկը, որ հանկարծ զգում է դրա հաճույքը, այդ տեքստի հետ աշխատելու այդ մոգության հաճույքը, շատ դժվար է նրան այլևս հանել այդ գործի մեջից։ Հարց հետևյալն է, տեքստից ու բառից խոսվեց, Հերնան Հեսեն ունի մի հատ էսե, այս շուտ ասելուկ չէր հենց այդպես, որտեղ ինք գրում է, որ գրողները նզովյալ են, քանի որ իրենց գործիքը բառը նաև համընդհանուր գործառության երևույթ է, այսինքն բոլոր մարդիկ օգտագործում են բառը իրենց փոխհարաբերությունների հաղորդակցության համար, բայց դա նաև գրողի գործիքն է, բայց օրինակ երաժիշտները ունեն առավելություն, քանի որ նոտան ու երաժշտություն դա միայն իրանց գեր ուժն է, հա, գեր կարողությունն է, հիմա ու գրողները, երբ որ բառը օգտագործում են իրենց էմոցիոնալ կամ իրենց փիլիսոփայական, հա, երանգներով կարող է դա օգտագործեն, բայց կարդացողը միգուցե չհասկանա այդ երանգը, արդյոք դուք ունեք այդ պրոբլեմը ձեր, հա, ձեր աուդիտորիայի հետ, այդ երանգները փոխանցելու, ու ոնց եք դուք կարողանում դա մանիպուլացնել? Անշուշտ չհասկացված լինելու զգացումը դա այս գործի կայուն գործոններից մեկն է, որ միշտ դու ունես այդ զգացումը, որ քեզ չեն հասկանում ինչ է վերջ, բայց ստեղ ուզում եմ մի քիչ ավելի խորանանք և բուն ստեղծագործականության և տեքստ ստեղծելու հմտության ակունքներին գանք և կարիքին նաև խորքային իմաստով, որտև երբ որ քո կյանքի փորձառությունը դառնում է աշխարհընկալում և հետո պատմվում, դառնում է պատմություն մի կողմից, մյուս կողմից դրանք դառնում են ուղղակի բառեր, որոնց հետ գրողը կարող է շատ ցինիկ կերպով փոխառնչություններ ստեղծել, որոնք իրականությունից կտրված են և իրականություն չեն, այսպիսով ստեղծելով, գեներացնելով կեղծ փորձառություն։ Նաբոկովը շատ հետաքրքիր մի հատ ցիտատ ունի, որ գրականությունը ծնվեց այն օրը, երբ նեանդերթալցի տղան վազելով եկավ իրանց այդ ճամբարը ու ասավ. «Գայլը, գայլը, գայլը», միշտեր ոչ մի գայլ չկար նրա հետևից ընկած, այսինքն պատմողը նաև ձեռք է բերում պատմությունը լսողի վրա իշխանություն հենց նրանով, որ կարողանում է այդ բարեր այնպես խաղացնել, որպեսզի ստեղծի իրականությունից այլ մի կտրված մի նոր իրականություն։ Մի կողմից դա չընկալվելու, չհասկացվելու մեծ ռիսկ ունի, բայց մյուս կողմից էլ շատ հզոր գործիք է ազդելու, իբրև խայծ մարդկանց ուշադրությունը որսալու համար։ Եվ շատ հաճախ ստացվում է այնպես, որ այդ երևակայությանը զոր տված տեքստը հանկարծ դառնում է իրոք իրականության կանխորոշում, այտենց շատ է լինում։ Եվ շատ հաճախ գրողները միայն տասնամյակներ, երբեմն անգամ հարյուրամյակներ անց դառնում են ակտուալ,
Այսինքն լինելով ժամանակակից գրողներ 100-200 տարի առաջ, մեր ժամանակներում նրանք դառնում են ակտուալ, ասենք Կաֆկան, Նույն, Դաստայևսկին, նրանց գործերը անընդհատ վերարժևորում եւ վերաիմաստավորում են, որտեւ այդ տեքստերը մի տեսակ դարձել են այս մեր ժամանակների կանխորոշումը։ Հաճախ նման խնդիրներ առաջանում են, երբ սկսում են պոեզիա վերլուծել օրինակ եւ հանրային կտեսնես Facebook-ում գնում է ինչ-որ ծիծաղի ալիքներ ժամանակակից պոեզիայի վերաբերյալ եւ դու որովե մեկին չես կարող ասել, որ գիտեք, ասենք ես մի քանի 100 գիրք եմ կարդացել այս մասնագիտություն ունենալու համար կամ կոնկրետ ես մի քիչ դժվարանում եմ գրողի տեսակետից խոսել, որովհետեւ գրականագետ եմ, այդ կտրվածքով եմ նայում, բայց կա միշտ այո այդ խնդիրը, եւ հաճախ ուղղակի պարզապես լռում ես եւ չես տուրք տալիս այդ ընդհանուր բանին, որովհետեւ մարդկանց թվում է, թե իրենք բառերը գիտեն, կարողանում են հայերեն ստեղծել նախադասություն կազմել, ուրեմն իրենք էլ են գրող, բայց եթե կոնկրետ կան գրողի մասնագիտությանը, իմ կարծիքով այդ բառերի ընտրությունն անթերցողի հետ համընկնումների տեսակետից, ինչքանով դու կարողանաս ընտրել բառեր, համեմատություններ, պատկերներ, մետաֆորներ, որոնք կհամընկնեն տարբեր մարդկանց հետ եւ որքան այդ համընկնումները շատ լինեն ուրիշների հետ, որքան քո նկարագրած զգացողությունները, պատկերները ավելի շատ մարդկանց ներգրավեն, այնքան ավելի այսպես ավելի շատ մարդկանց հետ կկարողանաս երկխոսել։ Սովորական խոսակցական տեքստը հենց դրանով էլ տարբերվում է իմ կարծիքով ստեղծարար տեքստից, որ մենք երբ որ խոսում ենք, այստեղ էլ իհարկե կա հասկացված լինելու խնդիր, բայց այդ ընդհանրականությունը չկա, հա, հանրության հետ երկխոսելու գրողի դեպքում կարծում եմ գրական տեքստի առավելությունը հենց այս ընդհանրական երկխոսությունն է հանրության հետ, եւ այո, այդ երկխոսությունը երբեմն կարող է ուշացած լինել, ժամանակավրեպ թվալ այդ տեքստը եւ կարող է երբեմն ճիշտ ժամանակին հայտնվել եւ կարող է հասկացվել 200 տարի հետո կամ, չգիտեմ, 50 տարի հետո ակտուալ դառնալ։ Հաճախ է լինում, որ ասում են բոլորս շատ հաճախ մտքում հանճար ենք, բայց հենց այդ մեր հանճարեղությունը պետք է ինչ-որ կերպ դրսևորի, պիտոմ կապ չունի դա որպես տեքստ է, գրականություն է, թե նկարչություն է, թե ճարտարապետություն է, թե ցանկացած որևէ այլ ձևով։ Զգում ենք, թե ինչքան խեղճ ենք, այսինքն ինչ-որ բան չի հերիքում միշտ, ըստ էության ստեղծագործելը անընդհատ անվերջ խոչընդոտներ հաղթահարելու, սենց մի հատ անվերջանալի process է, սենց ասած, եւ դու անընդհատ խնդիր ես ինչ-որ լուծում, հիմա կոնկրետ գրականության դեպքում եւ ին փորձառությամբ դու անընդհատ այն, ինչը մենք մեր մտքում կարող ենք պատկերացնել եւ օրինացա, թե վերաձևակերպածա, վերամտածվածա, թե ինչ-որ վիճակում, ինչ-որ տեսքով, երբ որ ուզում ենք դա տեքստի վերածել, անհավանական շատ խնդիրների առաջ են կանգնում, որտեղ մեր երևակայությունը միշտ շատ ավելի, ոնց ասեմ, ավելի շահեկան դիրքում է, ինքը ավելի պայծառ է, ավելի խորն է, ավելի, չգիտեմ, ծավալուն է, մի խոսքով ավելի բազմաշերտ է, բայց բառերը որպես նյութ, որով դու պետքա ձևակերպես այդ քո երևակայությունը, ինչ որ կերպ դրսևորես, սովորաբար չեն հերիքում, եւ մենք անընդհատ այդ process-ի մեջ ենք, ոնց անենք, որ այնինչ մենք տեսնում ենք մեր մտքում, դառնա տեքստ։ Դրա համար երբ որ մարդը սկսում է տիրապետել, նաեւ դա այդ իր մտածածը, երևակայածը ինչ որ կերպ արտահայտելու, դրսևորելու արվեստին, ինքը դառնում է ինչ որ իմաստով գրող, չգիտեմ, նկարիչ, արվեստագետ, ճարտարապետ եւ այլն, եւ այլն, եւ ըստ էության կարելի ասել մասնագետ։ Օրինակ ինչով է տարբերվում արվեստագետը արհեստավորից։ Ընդհանրեն երկու հոգի ոսկերի չեն, եւ մեկը արվեստագետ է, մյուսը արհեստավոր է։ Որտեղ այն սահմանը, որից հետո արհեստավորը դառնում է արվեստագետ։ Ըստ իս զուտ տեխնիկապես ինչ-որ նյութ բանի, ինչ-որ նյութի հետ աշխատելուն տիրապետելը դեռ քիչ է, որովհետև կոնտեքստներ կան, կոնտեքստների հետ խաղալն է կարևոր, ընդհանուր այս մարդկության, այս վերջի, չգիտեմ, հազարամյակների ստեղծած մշակութային այս ամբողջ ժառանգությունը, ու չեմ ասում տենց ամբողջը իմանալը, բայց դա նկատի ունենալն է կարևոր, եւ բացի դրանից դրան վրա հենվելով օրինաչափությունները տեսնելը, չգիտեմ, այս ամեն ինչն է, որ դարձնում է արվեստ արհեստը։
Որովհետև դու կարող ես շատ լավ կոպի փաստանես, կոպիտ ասած, ամենաիդեալական, բայց դե չդառնաս իհարկե արվեստագետ եւ չկարողանաս ինքնուրույն որևէ մտահղացում իրագործես, որը որ որոշակի խորություն ունի, որոշակի, չգիտեմ, ասելիք ունի, կոնտեքստ ունի եւ այլն եւ այլն։ Դիտարկումը արվեստի ու արվեստի սահմանը շատ տեղին է, որովհետեւ ըստ էության տեքստի հետ աշխատող շատ մասնագիտական լայն սպեկտր կա։ Օրինակ նույն լրագրությունը, նույն SMM ինչ որ գովազդային տեքստեր գրելը, PR տեքստեր գրելը, ելույթներ գրելը, վերլուծական հոդվածներ գրելը, այսինքն այդ ամենը իհարկե ունեն ստեղծագործականության որոշակի տար, բայց այդտեղ խնդիրը ազատության աստիճանն է եւ տեքստի դրած խնդիրը, հետապնդած նպատակը։ Ժամանակակից արվեստի ընկալման ցիրում ցանկացած մեկ ով հայտարարում է, որ ինքը բանաստեղծ է կամ գրող է, իրեն արդեն ոչ ոք չի կարող վիճարկել, որ ինքը բանաստեղծ է եւ գրող է, անգամ եթե որևէ տող չի գրել։ Միայն օրինակ կարող է լինել որևէ տող չգրած բանաստեղծ, այդ իբրև կոնցեպտուալ մոտեցում արվեստային։ Բայց որպեսի լիարժեք լինի այդ հանրային ընկալումը, հա, այդ տվյալ մարդու եւ նրա ներկայացրած հայտի, կարևոր է նաև մասնագիտական համայնքի կողմից ընկալվելու, ընդունվելու այդ ոչ ֆորմալ ժեստը։ Պարտադիր չի լինել ինչ-որ միությունների անդամ, հա, մանան, որ այդ միությունները հիմա այսօր տենց հեղինակազրկված են, բայց շատ կարևոր է մասնագիտական համայնքի կողմից ընդունվել, իրապես համարվելու համար, որ դու բանաստեղծ ես կամ արձակագիր ես, անգամ գրքեր հրատալակելը, տպագրված գրքեր ունենալը բոլորովին կարևոր պայման չէ, չէ՞ Ասմին։ Հա, այսինքն մարդիկան 5-6 գիրք ունեն, բայց ասենք համայնքը իր, նո, ընդհանրական իմաստով չի ընկալում այդ մարդկանց իբրև գրողներ։ Եվ հաճախ բանավեճեր ես հարթության վրա հենց համայնքի անդամ դառնալու, երբ որ ուսումնասիրում ես խորքային իմաստով այդ համայնքի անդամ ճանաչվելու, այսպես ներքին անբավարարվածությունից են էլի գալիս այս ոլորտում, շատ այսպես վիճարից բան եմ ասում, որի համարից կարող են դատապետել տայֆաբազության, բայց այդ տայֆաները իհարկե տարբեր են եւ ինչ որ մեկի կողմից այնուհանդերձ այս ստեղծագործողը ցանկանում է ճանաչվել եւ լինել այդ տայֆայի, այսպես ասած, կամ գրական ինչ որ խմբակցության անդամ։ Դա ընդհանուր առմամբ թերևս փիլիսոփայության արվեստի զարգացման պրոցեսն է, հենց տենց էլի, այսինքն ինչ որ համախոհներով հավաքվում են եւ որոշակի գաղափարական, ոճական, աշխարհացկային ինչ որ մի բան փորձում են զարգացնել, որը կիսում են, եւ կան իրանց նրանց հակառակ մոտեցումներ ունեցողները, որոնք էլ հակադրվում են եւ իրենցն են զարգացնում, եւ այդ կոնֆլիկտի մեջ աճումա, չգիտեմ, զարգանումա արվեստը, գիտությունը, այնց որ հիմա դե կարող ենք դրան թայֆա բառով ասել, որը որ մի քիչ այնց բան բառա, չէ՞, այնց կոռուպցիոն ռիսկեր պարունակող, կոռուպցիոն ռիսկեր պարունակող բառա, բայց ամեն դեպքում դրանից այությունը չի փոխվում, այսինքն պրոցեսները իմ կարծիքով շատ բնական են ու օրինաչափ ու նոր բան չեն։ Դուք նախորոք գիտեք ինչ պետք է ստանաք, թե ճանապարհն է ցույց տալիս։ Չես կարող մինչև վերջ հասկանալ ինչա դուրս գալու, բայց դու սկսում գաղափարն ա ծակում, դու սկսում ես փնտրել դրա համար հարմար կերպարներ ես մտածում, գտնում սյուժե ես մտածում, բայց հետո էլ ուրիշ այնտեղ շերտերի մասին ես մտածում, կոնտեքստներ եւ այլն ակտուալ նյութի շուրջ, որի շուրջ ուզում ես գծնի, խոսքով դա մտավոր աշխատանք ա սկզբում, այտենց մեկ-մեկ այտենց բան խոսակցության մեջ ասում ենք թեման էփում ես քո մեջ, ոնց որ սենց ասած, սկզբում, հետո նոր ինքը արդեն դառնում է նաև այն տեխնիկական կողմնա միանում, ոնց որ այդ աշխատանքին, երբ որ, բայց երբեք, օրինակ իմ դեպքում, հա, այտենց 100-ից 100 չես կարող իմանալ էլի ինչա լինելու, որտեղ ընթացքում կարող ես գրես եւ հասկանաս, որ չէ, չի բավարարում քեզ, եւ դաթար տաս, փորձես ավելի լավ հարմար բան գտնես շարունակելու համար, քո միտքը տեղ հասցնելու համար։ Ուստի կարծում եմ, որ չէ, սկզբից ամբողջական չես կարող իմանալ։ Չնայած պոետների դեպքում չգիտեմ։ Ժամանակակից արվեստը շատ կոնցեպտուալ է։ Հա, իհարկե ելնում են տենց հախուռն ծնված ինչ-որ բաներ, բայց ուրսի լիարժեք ստեղծագործություն դառնա տեքստը, նախ դու բազմաթիվ հմտությունների վրա ոնց որ սպորտսմենը պետքա քեզ մարզես։
տիրապետես լեզվին, տարբեր կոնտեքստների, տարբեր խոսույթների, տարբեր խոսվածքների, տարբեր լսարանների ակնկալիքներ իմանաս, չէ, եւ իհարկե ընթացիկ ակտուալ լրահոսին, որին անդրադարձը կարող է որոշակի նաեւ ուշադրության եւ հետաքրքրության ռեզոնանս առաջացնել, ինձ կարող է ոգեշնչել ցանկացած բար, անգամ մի բար, մի արտահայտություն, մի զգացողություն, որը դժվար է ձևակերպել, ցանկացած թեմա, այսինքն միշտ ձյան փաթիլի բյուրեղն է, չէ՞, ձևավորում մի աննշան փոշեհատիկի շուրջ եւ երբեք չես կարող կանխորոշել, թե ինչ ֆորմա կունենա, միշտ դրանք բոլոր ձյան փաթիլները տարբեր են։ Ստեղծագործական պրոցեսը նույն ձև կոնկրետ բանաստեղծության դեպքում կա որևէ առիթ ստեղծագործական եւ դրա արդյունքը, որը մի ձև իհարկե դու կանխազգում ես, ուղղորդում ես, բայց մինչև վերջ չես կարող իմանալ, թե ինչ կստացվի եւ արդյոք կստացվի, թե չէ։ Ճիշտն ասած, քանի որ ես մասնագիտությամբ գրականագետ եմ եւ գրական տեքստերի հետ որոշակի եւ նմանություն ունի իմ աշխատանքը, եւ ոչ այդ կողմով պատասխանեմ, որպեսզի սխալ չընկալվի իմ ներկայությունը, բնականաբար գրական տեքստերի հետ նախնական վերլուծական մեծ աշխատանք է պահանջում, այսինքն ուսումնասիրության, հա, գիտական հետազոտողի, բայց երբ այդ փուլը ավարտվում է, դրանից հետո գալիս է բուն ստեղծագործական պրոցեսը, կարող է թվալ, գիտեք, որ գրող, ցանկացած գրող, այն ինչ լավ է, չես տնստում են, այսպես գրում են եւ այլը, բայց նաեւ ուսումնասիրելով տարբեր գրողների, այսպես խոհանոցային աշխատանք, հասկանում ես, որ դա ծանր, մտավոր եւ ֆիզիկական, այսպես նստակյացություն է պահանջում եւ ուղղի այսպես կենտրոնացվածություն, կտրվածություն եւ այս բոլորի արդյունքում ստացվում է հաճախ այն տեքստը, որը մենք վերջում տեսնում ենք եւ դա բազմաթիվ վերախմբագրումների արդյունքում է լինում եւ իրականում բավականին ծանր աշխատանք է։ Գրականագետի աշխատանքի հիմնական ծանրությունը, դժվարությունը գանում է նրանում, որ բոլոր գրողները նախ եւ առաջ ուշադրություն եւ գնահատական են պահանջում գրականագետից, որտեւ այս գրականագետի փխրուն ուսերին է թափում այս ահռելի ստեղծող տեքստի ծավալը իբրև արժևորման թիվ 1 առաջնային սուբյեկտ։ Հարցս վերաբերվում է գրականության ոլորտում արվեստի ու արհեստի այդ նուրբ սահմանագծին, արդյոք ընկալված չլինելը կամ ժամանակից առաջ ընկած լինելը, հենց չի խոսում նրա մասին, որ գրողը ավելի շատ հարում է արվեստին, քան արհեստին, օրինակ։ Ցանկացած չգնահատված արձակագիր ու բանաստեղծ ունի այն համոզումը, որ 50 տարի հետո այս ռանք, որ գնան, գալու են մեր իսկապես ճանաչելու ժամանակը։ Որտեղ բոլոր մարդիկ այս կամ այն չափով իրական գնահատված չեն, բոլոր մարդիկ, ինձ թվում է ավելին են արժանի, այս կամ այն չափով, Բայց իհարկե այդ մարդկանց մեջ շատերն են նաև, որ որոշակի իմ կարծիքով գերագնահատված կամ գերհավակնություններ ունեն եւ կարան մտածեն, որ իրանք չհասկացված են եւ այլն, բայց դա դժվար է այդ պահին բանանելը, ֆիքսելը, շատ դա շատ բարդ է, օրինակ կա, չէ՞, այնց, չգիտեմ, դա մասնագիտություն է, թե չէ, հիմա մեր գործընկերները կօգնեն, այդ որ այնց գտնում են, ասենք, օրինակ տաղանդներ, բաներ, դա ինչ-որ առանձին, բայց չէ, օրինակ հայտնի է, չէ, Մինաս Ավետիսյանի համար Իգիթյանը բաներ անում ու ինքը տենց պրոտեժե, հա, սենց արվեստի շատ նկարիչների բաների համար, ոնց որ տենց որ գտնում են, ասում են, տեսեք, այս մարդը դա մասնագիտություն է, երևի թե, ես չգիտեմ, բայց այդ մարդիկ նշանակում է այդ հոտառությունը ունեն եւ որոշակի բազա ունեն, ինչի վրա հենվում են, չէ, որ ասում են այսինչ մարդը ոնց որ ունի համապատասխան տվյալներ կամ չգիտեմ այդ բան հեռանկարը դառնալու, ինքը շուտ ավելի նկատում, քան այն մնացածը։ Վերադառնալով հարցին, ես չգիտեմ էդի ոնց կարելի է ռեալ ժամանակի մեջ դա գնահատել, էլի, որ ինքը ինքնահռչակա, ասենց ասած, թե իրոք չհասկացված է։ Օրինակ այդ պոպուլյարության հանրահռչակված լինելու, գնահատված, ճանաչված լինելու եւ իրապես արվեստային արժեք ստեղծելու սահմանը այնքան
անհասկանալը, որտեղ հիմա երբեմն ինչ որ հեղինակներ, ինչ որ տեքստեր իրոք մեկ էլ աղմուկ են հանում, մեկ էլ դառնում են հայտնի, մեկ էլ քննարկվող, շատ վաճառվող եւ այլն, բայց ասենք համայնքը, ասենց բանի իմաստով գրական համայնքը, իր քյարթու իմաստով, ասում ես ինչ է, ասենք մարդիկ կան տարիներով տքնում են ինչ-որ կոնցեպտների վրա, աշխատում են բան, մեկ էլ հոպ, մեկը ասենց շատ մակերեսային եւ ջրիկ մի բանով, դառնում է հայտնի, կան տենց անուններ ուղակի չեմ ուզում տամ, այդ էլ է մութ հարց, թե ինչ է այդ պահին մարդկանց համար կարա սպասված եւ պահանջված լինել, եւ ըստ էության դու նաեւ ընտրում ես սիրաշահել լսարանին, թե հետեւել քու էսթետիկ, ասենց սևեռումներին գեղարվեստական, եթե դու կենտրոնանում ես ամբողջ արվեստային նախադեպի վրա, ահա որ դժվար է դառնում նորարար լինելը, եւ ամեն մի նոր ստեղծագործությունը ավելի ու ավելի դժվար է ծնվում, բայց եթե դու վերանում ես այտենց բարձր էսթետիկ խնդիրներից եւ կենտրոնանում ես այսենց fast food-ային ինչ որ լսարանին մատուցելու վրա, այն որ մտնեն, ասենք, տակը գրեն սիրունը, այո, ես մի դեպք հիշեցի, Հովհաննես Գրիգորյանը պատմում, ասում է, ինձ հաճախ մեղադրում են իմ գործընկերներից մեկը, գրող, ասում է, ես գիտեմ դու ոնց ես գրում, որ քեզ բոլորը սիրում են, դու ես դետալներն ես օգտագործում քո ստեղծագործության մեջ, հումոր ես անում, երբեմն լիրիզմ ես կիրառում եւ այլը, ասում եմ, դե որ այդքան ու դրա համար դու սիրելի ես, ասում է, ես դրանք չեմ անում եւ այլը, դրա համար էսպես, ասում է, դիտե դու գիտես դետալները բոլոնք, որոնք սիրելի են դարձնում ինձ, ինչու նույնը չես կրկնում եւ դու էլ սիրելի դառնաս, այսինքն այնուհանդերձ ինչքանով գիտենք ինչը կարող է սիրելի դարձնել, կա մի անհատական այսպես միքս խառնուրդ, որը մենակ մի անհատը կարող է ստեղծել հանրությանը դուր գալու համար եւ մենակ ինքը կարող է այդպես գրել եւ ստեղծագործել, որ դուր գա մյուսներին, պոպուլյարության տեսակետից բնական է, ինչքան շատ հասանելի լեզվով խոսես հանրության լայն մասաների համար, օրինակ ես որ վերլուծել եմ, ինչն է այսպես հեշտ մարսելի, սյուժետային գիծ լինի եւ հուզականություն լինի, ցավոք մեր հանրությունը վերջին այո 30 տարում եւ հանրակրթական դպրոցներից եկող այս ամեն ինչով, դրանք սերիալներից եկող այսպես զգացողություն, հիմնական սերիալներից է եկող մեր բանում գոնե ցուցադրված, որ սյուժե եւ այլը բացարձակ հապարչունեն, ինչ է մետաֆորը, ինչ է համեմատությունը եւ դրա միջոցով ստացված արվեստի գործերը նրանց անհասանելի են լինում, բնականաբար այն գրողը, որը գրում է այսպես հասանելի լեզվով սյուժետային եւ զգացական եւ այսպես սիրուն է, կարելի չսիրած արտահայտությամբ, այսպես նա ավելի լայն հասարակության ուշադրությունը կարող է գրավել եւ բեսելեր հեղինակ դառնա, բայց մյուս կողմից այդ նույն գրական համայնքը կամ գրականության ընթացքը, հա, պատմության ընթացքը, որ ես ավելի սիրում եմ այդպես օգտագործել, կարող է այդ գրողին չտեղակայել նրա ստեղծագործությունը իր ընթացիկ խնդիրները բարձրաձայնելու համար եւ պարզապես դուրս թողնի այդ ստեղծագործությունը այդ ընթացքից, այսինքն էլի արվեստային ու արհեստային այդ հարցին ենք հանգում եւ այդ մեր երիտասարդները, ովքեր պետք է մտնեն այս ոլորտ կամ առաջին քայլերն են անում, նախ եւ առաջ իրենք իրենց համար պետք է հասկանան, թե ինչ էգզիստենցիալ խնդիր են դնում իրենց առաջ, լինել պահանջված, շատ վաճառվող, հեղինակ, ասենց հեշտ մարսվող եւ ընկալվելու իմաստով, թե եւ բնավ չկենտրոնալ սեփական ոչ, սեփական գյուտեր, սեփական նորարարական ձեռբերումներ ունենալու վրա, եւ դրա հակառակը, այնքան խորանալ, այնքան փորձել, այնքան տարբեր ազդեցությունների տակ մտնել դուրս գալով, այնքան խմորվել, որ որոշակի ստեղծագործական ուղի անցնելուց հետո մի ձև կարողանալ գտնել սեփական տեքստը, սեփական ոճը, սեփական ասելիքը, սեփական ճանաչելիության սահմանները, այն որ կարդան, ասենք, մի քանի տողուս միանգամից հասկանան, որ սա այս հեղինակն է, սա ամենադժվարն է եւ այդտեղ մենակ աշխատանքը քիչ է, այդտեղ արդեն
տվածուրիկության, այսպես ասած, գործոնը չի կարելի բացառել։ Ստեղծագործելու պրոցեսի մեջ միշտ կան որոշակի հարցեր, օրինակ գրականության մեջ կան գրական խնդիրներ, որ գրողը անկախ նաեւ դա դուր է գալիս ընթերցողին, ինչքան է ինքը տեղյակ դրանից, ինչքան չի տեղյակ, դու միշտ փորձում ես այդ խնդիրները, դու էլ քո մասնակցությունը ունենաս, այսպես ասած, այդ մեծ, ես ինչ իմ երկարատև ու նկատեմ ժամանակաշրջանի արու բազմաթիվ մարդկանց շատ մեծ հեղինակների եւ նաեւ քո գուցե այդպես տարբեր մասշտաբներով բանով հանդերձ, բայց դու էլ ուզում ես քո մասնակցություն ունենաս այդ խնդիրների քննարկմանը, այսպես ասած, հենց գործի մեջ։ Եվ սա շատ կարևոր հարց է, անկախնալից դա քանի ընթերցողի դուր կգա, դուր չի գա, իրանք գիտեն դրա մասին ընդհանրապես, չգիտեն դրա մասին, բայց այդ կարա տեքստը կարդա ինքը, իր սյուժեն տեսնի, իր հուզմունքը հուզվի, բայց քիչ իմանալ, որ ընդեղ նաև կա տենց խոսակցություններ, իսկ դա արդեն գրականագետների նաև գործնա, որովհետև իրանք պետք է նկատեն, որ այս հեղինակը ինչ-որ մեծ խոսակցության մեջ է ներքաշված, թե չէ, որ մենակ այդ սյուժեն է ու հուզմունքն է, թե ուրիշ բան էլ կա այս ամեն ինչի տակ։ Ինձ համար իհարկե կարևոր է, որ գրողը իր ժամանակի ժամանակազգացողը վկան լինի, իրոք ունենա այդ ժամանակազգացողությունը եւ նրա ստեղծագործության մեջ անկախ նաեւ դա կլինի պատկերի տեսքով, սյուժեի տեսքով, զգացողության ինչ որ մի բանով ներկայացնի եւ որովհետեւ հենց գրողների ստեղծած այս ժամանակի վրա է, որ մենք հաճախ հետագայում վերլուծություններ անելիս պատկերացնում ենք տվյալ ժամանակաշրջանը եւ ոչ թե ասենք միայն պատմագիրների գրած թվերի, էլի։ Ինչպես եք ձեր փորձի արդյունքում զգացել, որն է այս մասնագիտության հաջողության բանաձևը, այնպես որ մեջը լինի որակ։ Իհարկե շատ սուբյեկտիվ, ես իբրև ընթերցող կարող եմ գնահատել, թե որ տեքստը կարդալիս ինչպես եմ արձագանքում եւ միանգամից այդ հեղինակը, ասենց ասած, մտնում է սիրտս, ասենց պարզ մի բան, արտահայտությամբ, իմ մասին է։ Այ երբ որ ընթերցողը կարդում է տեքստը եւ ասում է սա իմ մասին է, ինչը գնալով ավելի ու ավելի դժվար է դառնում ստեղծագրողների համար հասնել այդ էֆեկտին, այդ ես համարում եմ գրողի ամենամեծ ձեռբերումը եւ հաջողության ցուցիչը։ Իմ կարծիքով էլի անդդ ամբողջ ընթացքում խոսում է հենց այդ համընկնումների մասին է, գրականությունը ամբողջ համընկնումների ընթացք է, երբ համընկնումները աշխատում են մեծ թվով մարդկանց հետ, մեծ թվով մարդիկ են հասկանում, քիչ թվով մարդկանց հետ, քիչ թվով մարդիկ են հասկանում, բայց միշտ կան այս համընկնումները եւ նաեւ համընկնումների զուգահեռ կա բազմաշերտություն, միևնույն տեքստի մեջ տարբեր ընթերցողների հետ խոսելու երկխոսություն, օրինակ եթե նայում ենք Օրհան Փամուկի ընթերցողների լայնությունը, ինչով է պայմանավորված, այստեղ մի խումբը ֆեմինիստական գաղափարախոսությամբ է իր հետ, մյուս խումբը կրոնական հայացքների պատճառով է իր հետ, մեկը սյուժե է փնտրել իր տեքստի հետ, մյուսը մանրանկարչության հետ կապված ինչ որ հարցեր է բարձրացված, եւ այս տարբեր բազմազանությունը հաճախ գրական այս կամ այն գրողին կարող են դարձնել ավելի մեծ թվով մարդկանց համար սիրելի եւ հասանելի։ Բայց դա վարպետություն է, էլի, որ կարողանաս տարբեր շերտերով պատմություն պատմես, երբ որ դու տալիս ես ամեն պատրաստվածության ընթերցողին իրան համապատասխան շերտը տաս նույն տեքստի մեջ։ Շատ տարածված է նաև վերջին շրջանում, այդպես դետեկտիվ սյուժեի հիման վրա ամբողջ մշակութաբանական շերտեր ներկայացնելու էս տենդենցը, երբ վերցնում են մի որևէ ցանկացած պատմության մեջ, հա, վերցնում են ինչ որ այնտեղ Խավիեր Մարիասի մոտ եմ նկատել, եմ բրազիլացի գրողի մոտ էր եւ այլը, երբ վերցնում են որևէ խայծ դետեկտիվ սյուժե եւ դրա հետ մեկտեղ դու տեսնում ես, թե ինչքան ինֆորմացիա քեզ տվեցին, մենակ որ դու վերջում հասկանաս ով է սպանող է եղել, բայց դու հսկայական ինֆորմացիա ես տանում այդ գրողից այդ ընթերցման ընթացքում, ուրիշ ժամանակ դու գուցե Բրազիլիայի պատմությունը չդնես եւ չուսումնասիրես, հա, այդ մշակութային շերտերը, բայց այսպես ինքը կարողացել է քեզ խայտի միջոցով, այս ժանրերի միահյուսման միջոցով կարողացել է քեզ համոզել, որ դու ընթերցես այդ գործերը։ Սրանք լավագույն դեպքերի մասին ենք խոսում, երբ գրողները իրենց վարպետության եւ իմացության շնորհիվ աշխատում են տարբեր լսարանների հետ։ Ես անկեղծ ասեմ, ես չգիտեմ, որ գրողի հաջողության գաղտնիքը կամ բան, չգիտեմ, լուրջ, այսինքն ես կարամ տարբեր մտքեր ունենամ իհարկե բանան, բայց ոչ մի բանի վրա վստահ չեմ,
Ես սենց ասած ուղակի փորձում եմ իմ գրականությունը անեմ։ Կարևոր բան եմ համարում, որովհետև օրինակ ես իմ շնորհակալությունը մեր ժողովրդին, ոնց որ այս մշակույթին, որի կրողն եմ ես, այս ինքնությանը կարող եմ ցույց տալ մենակ այդ լեզվի մեջ աշխատելով։ Ավել բան չգիտեմ ինչ կարամ անեմ, բայց քանի որ ես ինձ գրող եմ համարում, իմ մասնակցությունը այդ լեզվի կիրառելությանը, գործածելությանը, չգիտեմ երևի թե արդիականացմանը եւ այլն, այսպես բաները իմ կարծիքով ամենակարևոր բաներից մեկն է, որ հայ գրողը, հայալեզու հայերենով գրողը կարա անի եւ մասնակցի այս մշակույթին։ Եվ վերջին հարցս, ինչպես չխանգարել ինքդ քեզ զարգանալ եւ աճել որպես մասնագետ։ Միգուցե կան մասնագիտություններ, որտեղ տենց ճանապարհը միանշանակ եւ կանխորոշված է, օրինակ պետք է դառնաս լեյտենանտ, հետո կապիտան, հետո փոխգնդապետ, հետո գնդապետ եւ դառնաս, չգիտեմ, գեներալ, գնդապետ, ակնհայտ է ճանապարհը, չէ՞, կարիերայի, բայց այս մասնագիտությունը կամ այս գործը կամ այս փեշակը, գործունեությունը այն քչերից է, որը լիքն է հակասականություններով եւ հատկապես ինքնագնահատականի իմաստով։ Ցանկացած ստեղծագործական process, այս գրականը հատկապես ամեն քայլափոխի դու լի ես կասկածներով, թե արդյոք սա է ճիշտ, թե սա այս գիծներ սյուժետային ճիշտ տանելը, թե սա այս պատկերներ ավելի հուզիչ, թե սա արդյոք եւ ի վերջո հանգել նրան, որ արդյոք անիմաստ չեմ ես ապրում իմ կյանքը եւ գրականությունը եւ արդյոք անիմաստ չի գրականությունը, այսինքն անգամ գրականությունը ինքնին հյուսում է այս կասկածից, այս խորքային կասկածից, արդյոք ինքը իմաստ ունի առասարակ, թե չէ։ Դրա համար մենք ոչ թե մեզ չպետք գտնենք մեզ չխանգարելու ձևը, այլ մեզ խանգարելը դա մեր ստեղծագործական մեթոդն է, ես կասեի։ Համաձայն կարեն հետ, որովհետև հա, այտենց ինչ-որ բան չկա, ինքը այտենց անվերջ կասկածների, փնտրտուկների մի հատ ճանապարհ է, որ հիասթափությունների, հուսահատությունների, հետո այտենց այտենց հոգևոր վերելքում եք, չէ՞, որ ընտրել մասնագիտություն։ Այս անկեղծ ասեմ, իհարկե մի քիչ տարօրինակ է դում, ես չգիտեմ ոնց կարելի է բան անել, չէ՞, ոնց ասեմ, այտենց ինչ-որ ուղղորդել, հա, երիտասարդներին գրող դառնալ, ինչ բառերով։ Ես ոչ մի ձև չեմ կարա դրա առավելությունները։ Դա հոգեվիճակ է, ես ոնց հասկացա։ Հա, ես ասենք, ես կարծում եմ, օրինակ, Օթաչուն կարա շատ հանգիստ նկարագրի այն առավելությունները, այն բենեֆիտները, չգիտեմ, այն բաները, որ կարա ինքը ունենա, եթե դառնա Օթաչու։ Ցանկացած մի որևէ մասնագետ, բայց գրողի դեպքում շատ ծանր է այդ անելը, չգիտեմ ինչ ասեմ։ Չեմ ասում, Օթաչուն էլ նույնը կասեր, եթե նախ եւ առաջ գրողը, ասենք, տես բոլոր աշխատանքի հայտարարություններում, գրեթե բոլոր կա նշված թիմում աշխատելու ունակություն, չէ՞։ Գրողը մենակյաց է, մենակ։ Անկամ է դուր ասեմ, գրական համայնք դա մենակների համայնք է, իրար երբեմն խորապես ատող մենակների համայնք է։ Եվ այդ մենակությունը, այդ խորքային իմաստով մենակությունը, ինքդ քո մեջից անընդհատ ինչ-որ բաներ պեղելու, հանելու, ինքդ քեզ ռեֆլեքսիայի ենթարկելու, կողքից վերլուծելու, քննադատելու, այսինքն գրողի բոլոր ինքնությունները և թիմը ինքն իր մեջ է, այսինքն դա ներքին աշխատանք է այդ ստեղծագործական, և դրա համար շատ կարևոր, եթե մարդը ուզում է անցնել այս ճանապարհով, ինքը պետք է պատրաստ լինի այդ աշխատանքին, այսինքն ça անընդհատ ներքին խմորման, ինքնա ոչնչացման, ինքնա մարսման, ինքնա հերքման, ինքնա հաստատման անվերջ մի ճանապարհ է, բայց ամեն ինչ ներսում, ներսից։ Շատ շնորհակալ եմ, ընկերներ, ինձ անչափ հետաքրքիր էր անկեղծ։ Շատ շնորհակալություն, որ եկաք և կիսվեցիք մեզ հետ, ինձ հետ։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն։